Ողջույն սիրելի հետևորդներ, մոտ 1 տարի առաջ ես խոստացա գնալ Քավարան ֆիլմից հայտին դարձած առեղծվածային վայրը։ Այսօր ես կկատարեմ խոստումս և մենք կուղևորվենք հենց այնտեղ։ Գնացինք։ 2017 թվականին Արմենիա հեռուստաընկերության կողմից նկարահանված Քավարան սարսափ թրիլերը իր յուրահատուկ սցենարի շնորհիվ բարձր գնահատականի արժանացավ հեռուստադիտողի կողմից։ Սակայն ֆիլմում մարդասպանի անունն իմանալուց բացի շատերին հետաքրքրում էր նաև, թե որտեղ է նկարահանվել ֆիլմը և այդ ինչ առեղծվածային վայր է։ Ֆիլմից հայտնի դարձած Քավարանը Լևոնի աստվածային գետնափորն է, որը գտնվում է Կոտայքի մարզի Առինջ գյուղում։ Սա իսկապես առեղծվածային վայր է, որն ունի չափազանց հետաքրքիր պատմություն։ Ինչպես տեսնում եք, ես այժմ գտնվում եմ արդեն այս հրաշք վայրում, ուրեմն սա պատրաստել է Լևոն անունով մի մարդ, ու այս ամենը պատրաստելու համար ինքս ասել եմ մոտ 23 տարի, պատկերացնում եք 23 տարում գետնին անընդհատ փորել է փորելու, ստացել է հսկա տեղը, որը շատ առեղծվածային է ու շատ գեղեցիկ, եկեք շարունակենք։ Հեղինակի կինը պատմում էր, որ Լևոնը օրերով փակվում էր քարանձավում և աշխատում։ Աշխատանքը դադարեցնելու կնոջ անդադար հորդորները անցել են ապարդյուն։ Նրա կենթայության մասին իմացվում էր միայն աշխատանքային գործիքների հարվածների ձայներից։ Լևոն պապիկի կինը մեզ պատմեց, թե ինչ նպատակով է ինքը այս ամենը պատրաստել։ Ասում է, որ Լևոն պապիկը անընդհատ ինչ-որ երազներ է տեսել, ու երբ որ իրեն հարցրել են, թե ինչի համար այս ամենը պատրաստում, ասել է, որ ինքը երազներ է տեսնում ու պետք է անի, ու երբ որ իրեն հարցրել են, թե երբ է դադարեցնելու աշխատանքները, ինքը ասել է, որ դեռ չգիտի, ու անընդհատ նորից շարունակել է ինչ-որ երազներ տեսնել ու ամեն երազը տեսնելուց հետո իջել աստեղ ու շարունակել հորերը։ Դուք չեք պատկերացնի ինչ ահռելի տարածք է այստեղ, ամբողջը գտնվում է հենց տան տակ, այն տան, որտեղ ինքը ապրել է, ու խորությունը 21 մետր է, շատ ապշեցնող տարածք է, եկեք շարունակենք։ 1985 թվականից Առինջ գյուղի բնակիչ Լևոն Առաքելյանը սկսել էր սովորական մուրճերով փորել հատակը։ 23 տարի շարունակ անզեն ձեռքերով անդադար աշխատելով նա ստեղծել էր այս ստորգետնյա լաբիրինթի նմանվող թանգարանը։ Ասում էր, որ դրա ստեղծման պատգամը տեսել է երազում և պետք է անպայման իրականացնի։ Հետաքրքիրն այն է, որ 23 տարի անց քարանձավի աշխատանքները ավարտելու հենց հաջորդ օրը Լևոնը մահացել էր։ Ես հիմա գտնվում եմ այս փոսի ամենաներքևի մասում, այստեղից բարձրությունը լրիվ երևում է, եթե դուք էլ նայեք, կտեսնեք, թե ինչ մեծ խորություն է։ Շատերն են փաստում այստեղի արտասովոր ուժի մասին։ Շատերն են ասում, որ այստեղ պահված բոլոր նպատակներն իրականանում են։ Բազմաթիվ արտասահմանցիներ ամեն տարի գալիս են այստեղ, որպեսի ծանոթանան այս հետաքրքիր վայրի հետ։ Ուրեմն Լևոն պապիկի աղջիկը ասեց, որ աշխատանքները անելու ժամանակ ինքը մի անգամ նստել է այս մասում, այս փոսը, եթե տեսնում եք, այստեղ է նստել, ինչ-որ արտասովոր ուժայի վրա զգացել, որից հետո կարողացել է նորից շարունակի այս ամենը պատրաստել։ Հետագայում ինչ-որ ֆիզիկոսներ են եկել,
այս մասի մագնիսական դաշտը չափել են ու բարձվել է, որ այս հատվածում մագնիսական դաշտը սովորականից ավելի է։ Հետաքրքիր է շատ։ Այստեղ պատերի վրա դուք կարող եք տեսնել տարբեր խաչքարների ու զարդանախշերի քանդակներ, ասում է, որ հեղինակը այդ ամենը փորագրել է, որովհետև տեսել է երազում, տեսնելուց հետո իջել այստեղ ու պատերին այդ ամենը փորագրել, բայց շատ հաճախ ինքը չի իմացել այդ պատկերների իմաստը, ուղղակի տեսնելով դրանք իր երազում եկել ու փորագրել է, հետագայում մասնագետներ են եկել այստեղ ու տեսել այդ ամենը, որից հետո իրենք մեկնաբանել են, որ այդ ամենը ունեցել է քրիստոնեական ինչ-որ նշանակություն։ Սա իր պատրաստած վերջին սենյակն է ու իր աղջիկը մեզ ասաց, որ այս ամենը պատրաստելուց հետո 23 տարի ես հսկա շինությունը պատրաստելուց հետո հենց հաջորդ օրը, աշխատանքները ավարտելու հենց հաջորդ օրը Լևոն Պապիկը մահացել է ու իր աղջիկը ասում էր, որ դա կարծես նշան լիներ այն բանի, որ ինքը պարտադիր պետք է այս ամենը ավարտեր, նոր մահանար, մի խոսքով 23 տարի անընդհատ պատրաստել է ու հենց հաջորդ օրը մահացել, շատ հետաքրքիր է ինձ թվում այս պատմությունը։ Սա գլխավոր սենյակն է, որ թունելով էլ, որ դուք քայլեք, վերջում հասնելու եք հենց այս սենյակ, որովհետև բոլոր թունելները ի վերջո միավորվում են հենց այս սենյակի։ Փաստորեն, այստեղ փակ էր, պատեր էլի, աստիճանները ոչ մի տեղ չէր տանում։ Հավ շարունակենք։ Այստեղ մոլորվելը շատ հեշտ է, այդ պատճառով պատերին ամրացված են ուղորթիչ սլաքներ։ Գիտեք նաև ինչն է հետաքրքիր, որ այստեղ տարվա բոլոր եղանակներին ամարթե ձմեր միշտ պլյուս 10 աստիճանը չի փոփոխվում են ջերմաստիճան, կարող եք ստեղ ջերմաչափել կա ինքներդ նաև։ Այստեղ կարող եք տեսնել գլխավոր քանդակը, հեղինակի մեծ խաչաժայռի վրա քանդակը։ Շատ հետաքրքիր է, 1985 թվական։
Ես արդեն ելքն աստեղով դուրս եմ գալիս։ Տեսեք, մենք այն հատվածով մուտք գործեցինք, ու այս մասով դուրս եկանք։ Մի խոսքով անձամբ ես ապշած եմ, ոնց կարա մի հոգին այդքան տարում ես հրաշքվանը սարքի, դուք ինքներդ կարող եք գալ, դուք էլ մտնել, ու դուք էլ Լիանը, ես ուզում եմ մի հատ էլ մտնել։ Եվ այսպես դուք ծանոթացաք այս հրաշքվայրի հետ, որտեղ նկարահանվել էր Քավարան ֆիլմը։ Ես ուսում եմ ամենավերջում մեկ վատ փաստ արձանագրել։ Հեղինակի Լևոն Պապիկի կինը մեզ ասեց, որ այստեղի մասին արտասահմանցիները ավելի շատ գիտեն, քան մեր հայերը։ Կարծում եմ դա շատ վատ է, որ նման բաների մասին չեն խոսում Հայաստանում, թե հեռուստատեսությամբ, թե լրատվականներով։ Բայց ես կարծում եմ, որ այս տեսանյութը կօգնի, որպեսզի այս հետաքրքիր վայրի մասին իմանան շատ-շատ հայեր։ Կարծում եմ, ես կարողացա ձեզ ինչ-որ չափով զարմացնել, դուք էլ եթե հնարավորություն ունենաք, մի օր անպայման այցելեք այստեղ, որովհետև այն անչափ գեղեցիկ է։ Հաջողություն։ Ինչ երազ էր տեսել Լևոն Առաքելյանը, ինչ պատգամի մասին էր նա խոսում, ինչու էր պատերին քրիստոնեական նշաններ քանդակում, և ինչպես ստացվեց, որ այս ամենը ստեղծելուց հետո միայն մեկ օր անց նա մահացավ։ Սրանք հարցեր են, որոնք հստակ պատասխաններ չունեն, սակայն մեկ բան ակնհայտ է. այս ամենի արդյունքում ստեղծվել է մի անչափ հետաքրքիր վայր, որը ամենաառեղծվածային պատմություն ունեցողներից մեկն է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։